Լևոն Զորաբյան, Համեցեք պան Զորաբյան։ Պարոն Սահակյան, խնդիրը կապված է ոչ միայն Արմեն Աշոտյանի հետ, այլ նաև նրա հրահանգները կատարող բոլոր տնօրենների և ուսուցիչների հետ, քանի որ նրա նման ճնշումները ծնողների վրա քրեական օրենսգրքի 149-րդ հոդվածի համաձայն ենթադրում են քրեական պատասխանատվություն ընտրական իրավունքի իրականացմանը խոչընդոտելու համար և պատժվում են 2-5 տարի ազատազրկմամբ։ Սա արտակարգ մի հարց է, մենք իսկապես առաջարկում ենք ձեզ որպես ազգային ժողովի նախագահ բացատրություն էլ ստանալ Արմեն Աշոտյանից, որը ըստ էության ստացվում է զանգվածաբար մարդկանց դրդում է հանցագործություններ կատարելու։ Իսկ ինչ վերաբերվում է 96 թվականին, ես նորից ուզում եմ հիշեցնել, որ բոլոր այդ տարիների համար գործած բոլոր առարկների համար առաջին հերթին պատասխանատվությունը կրում եք նաև դուք, ձեր քաղաքական ուժը և դուք անձամբ, պարոն Սահակյան։ Ես կարծում եմ, ձեր խոսքը ուղված է Արմեն Աշոտյանին և չեմ էլ պատրաստում իր փոխարեն պատասխանել, որովհետև գիտեմ հումորն ու սատիրան ըստ արժանի հետևանքներ կունենա նաև ձեր հայացքների վրա։ Դուք պիտի իմանաք, դեռ վաղուց ղեկավարման պրոցեսում, վարչարարության պրոցեսում հիմնական դպրոցների ոչ թե անմիջապես ղեկավարում է Աշոտյանը, այլ նաև հիմնականում դա դպրոցի տնօրեններն են, մարզպետներն են, այնպես որ ձեր ասելով ասում եք հետևյալը, պատգամավորները պիտի իշխանության ներկայացուցիչ պատգամավորները պիտի չմասնակցեն, ուսուցիչները պիտի չմասնակցեն, կառավարության անդամները կարծիք պիտի չունենան, միայն դուք պիտի ունենաք։ Դա պրովոկացիոն հայտարարություն է, որևէ փաստ նման չեք կարող բերել, որ ուսուցիչը այսպես անձնազոհ ձևով գնում է դեպի խախտումները, և երկրորդն էլ դեռևս ընտրության օրը չէ, ինչը պիտի խախտեն։ Ասենք, եթե ուսուցիչը ինչ-որ ձևով մտածում է, որ այո պիտի ասի, դա խախտում է, լավ կասենք ուսուցիչներին, սրանից հետո բառարանից այո բառը կանեն, կթողնեն միայն ոչը, ոչը կասեն, իսկ մնացած պատասխանները կարծում եմ ընթացս հարկ կլինի և պարոն Աշոտյանը կպատասխանի։